մեծացա։ Իսկ հոգեպես ինչ վիճակում ես շփվել։ Ոչ մի հոգեպես խնդիրներ մենք ողքի չենք նկատել, նորմալ հոգատար հայ խնդիր։ Երեխեքի հետ շատ լավ, ես ինչ չգիտեմ, ինքնին էս մի ժամանակ չէր աշխատում։ Երեխեքի հետ սաղորը, հա, մի նախքին սպայեր։ Թոշակի անցած սպայեր։ Երեխեքի հետ հոգատար, չգիտեմ, այն հեծանի վ հեծանի սամակատը սամակատ, երեխեքին անընդհատ միջացնում դուր չգիտեմ, այգի։ Նորմալ ընտանիքի պես իմանալ։ Սոցիալական խնդիր էլ չեն ունեցի, հասկանում եմ, Ժորժ ջան, որ ասենք ինչ որ ծառեր պայմաններում են եղել եւ ոչ։ Ում հետ էր մտերիմ, արդյոք վերջին շրջանում։ Մտերիմին ինչ կատի ունեք։ Ընկերական շրջապատում։ Որ հարևանություն, որ շփվեր, պատմեր, ի վերջո մեկ էլ կպատմեք, թե ոնց էր ինքը երեխաներին մենակ խնամում։ Այսինքն մենակով ասում են ամուսնալուց մածը։ Այդպես էր։ Դիզինֆորմացիա է։ Կին ունի այսինքն։ Դա իհարկե։ Բայց դա գինը տունն է եղել, որ տունն է եղել։ Ամուսնալուծած էլներ գինը տուն չէին։ Կնոջ աչքի արջև ա։ Չէ, դա չգիտենք էլ հիմա ու աչքի արջև ա եղել։ Չէ, ոչ կարող։ Բայց գինը լոգիկայով մտածենք էլի, ժողով։ Այդպես բաներ մի ասեք կնոջ աչքի։ Հաճախ եք իրենց տեսնում դուրսում ընտանիքով։ Հա։ Միշտ երեխեքի։ Նորմալ ա, վերջը։ Մանկապարտեզ դպրոց, հա։ Անպատճառ, անպատճառ։ Հա, հիմա մանկապարտեզ բան չկա, երեխեքի հետ էր ինքը սաղորը, հա։ Նորմալ, ես էլ եմ մեր վայնել երեխեքի հետ, նորմալ է այդ ամենը։ Ապրում էր կնոջ եւ երեխու հետ։ Ընտանիքով, այո, այո, ոչ մի այնպես առանձնապես խնդիրներ, չգիտեմ, հոգեկան կամ սպաներ չի եղել, իրամ չենք նկատել։ Մեր գլխում ինչ եղա։ Ոչ մեկը չգիտեմ, պրոստը հա, իր համար այնպես նորմալ, բարի կամ իր հետ երբ եք շփվել։ Երեք չափ։ Երեխեքի հետ ընդդեմ մարզանք եղանում։ Մի քան բարի, բարի, ոչ թե կարին ջան, օհո։ Մարզանք եղանում, ասես, գնամ փախփակ բան առնեմ, երեխեքի հետ գնամ սուրճ կնեմ, վсё։ Գնացքան աշխատողնով էր, եթե ինքը չեր աշխատում։ Տան աշխատում։ Դե այդ մանրամասները չենք իմանում մենք հիմա ով էր աշխատում, ինքը աշխատում էր։ Ինքը աշխատում էր։ Այսինքն ինքը Ռուսաստանից եկել է, Թոշակի անցած սպայել։ Այստեղ ինչ որ աշխատանք էր գտել, աշխատում էր։ Դա չի որ ինքը պորտաբույծ է եղել կամ չգիտեմ, հա։ Չի փածանել, ծառայել Ռուսաստան։ Ձեր վարկածը որն է, ինչը կարող էր ձեր հարևանների արտիկով էլ ինչը կարող էր դեպքի հիմնական պատճառ հանդիսանալ։ Ինքը գիտի։ Իսկ տնից աղմուկ, ինչ որ բան չի լսի, ամեն ինչ լուր, հա, առավոտյան լուր, ամեն ինչ։ Առավոտը թե գիշերը դու չեն դոմանում։ Մենք առավոտ ենք իմացել։ Ո՞վ է հայտնաբերել առաջինը։ Այնտեղ փորում ինչ որ կին կա աշխատում։ Աշխատանքի գնալուց ճանապարհի վրա տեսել է, այդ աշխատողությունը կանչել է։ Դա հետո հարևանները։ Հետո հարևանները բնականաբար արդեն շուխուրի վրա դուրս եկան։ Դեպակին է տեսա, մղացեք գորացել երևի, այտենց ժողովրդի իջել են։ Աչեն բոլորը մահացել են։ Հա։ Այսինքն հնարավոր էր կինը տանը լիներ երեխաներին այդ գցելու պրոցեսը անախրուկ լիներ ձեր կարծիքով։ Կինը տանն է եղել։ Այդ եմ ասում։ Տանն է եղել։ Ու ոչ մի աղմուկ չլսվեր հարևանության։ Կարող եք չլսել, եթե քնած լինեի։ Դա չէ, այն նորմալ տղա էր, ինչ խմել, ինչ բան։ Չէ խմում։ Դաժե դե ալկոհոլն էլ տենց։ Հա լավ։ Ես չեմ տեսել իրան խմած։ Չէ, ես խմում չեմ։ Ոչ խմելա, ոչ մի բան, չգիտեմ։ Նորմալ մարդիկ, ժողով, չգիտեմ, ես էսի բացատրություն չունեմ։ Չունի բացատրություն։ Նորմալ ադեկվատ մարդ է, ասես մոլա։ Չեմ կարող ասել, ժողով, ես չգիտեմ։ Ինչ է իրա հետ կապվել։ Ո՞նց է բոլորիս ընտանիքները եղել։ Այսպես ընտանիքները։ Երեխան, երեխա, վերջը։ Տունը, տուն գործը։ Է, հա, հիմա ընտանիքի մեջ կարան են ինչ-որ ընդհանուրներ։ Դուրս չի եղել, ոչ չի մասը։ Է, որի ընտանիքում չկա, չէ՞։ Բայց ես ասում չեմ, որ սենց բանի։ Ինչի՞ է։ Խնդիր չի ունեցել, պրոբլեմատիկ մարդ չի եղել, ոչ մեկի համար պրոբլեմ չի ստեղծել։ Ոչ էլ իր համար պրոբլեմ ստեղծել։ Ոչ մեկի հետ խնդիր չի ունեցել։ Ինչ ասեմ, չգիտեմ։ Ինչ է իրավունքը։